18 ապրիլի 2022 թվական բարձագույն դատական խորհրդի որոշումը Երևան քաղաքի առաջի հատյանի ընդհանուր իրավարարության դատարանի դատավոր Արտուր Գաբրելյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցի վերաբերյալ Բարձագույն դատական խորհուրդը հետևյալ կազմով Նախագահ Ջանգիրյան, Մաստակցյան, Բեկնեզյանի, Խաչատուրյանի, Մակյանի, Մելիքջանյանի, Միքայելյանի, Մխիթարյանի, Չիչոյանի, Քոչարյանի, Արդարադարձության նախարի տեղակալ Մինասյանի, նախարի ներկայացուցիչներ Հարությունյանի, Սանոյանի, Երևան քաղաքի ընդհանուր իրավարարության դատարանի դատավոր Գաբրելյանի, քարտուղարության Չիլաջյանի, դրմբաց նիստում քննության առնելով Արդարադարձության նախարի Երևան քաղաքի առաջին հատյանի ընդհանուր իրավարարության դատարանի դատավոր Արտուր Գաբրելյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ միջնորդության բարձագույն դատական խորհրդին դիմելու մասին 22 թվականի մարտի 10-ի որոշումը ուղղից ներկայացված փաստաթղթերը և ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիր սահմանադրական օրենքի 94-րդ հոդվածի 6-րդ մասով 142-րդ հոդվածի առաջին մասի առաջին կետով, 149-րդ հոդվածի առաջին մասի առաջին կետով, 154-րդ հոդվածի 4-րդ մասի առաջին կետով և 155-րդ հոդվածով բարձագույն դատական խորհրդը որոշեց արդարադարձության նախարի միջնորդությունը Երևան քաղաքի առաջի հատյանի ընդհանուր իրավարարության դատարանի դատավոր Արտուր Գաբրելյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ բավարարել։ Երևան քաղաքի առաջի հատյանի ընդհանուր իրավարարության դատարանի դատավոր Արտուր Գաբրելյանին հայտարարել նախազգուշացում, որոշումն ուժի մեջ է մտնում հրապարակման պահից և վերջնական է։ Այն ստորագրել են Ջանգիրյանը, Բեկնեզյանը, Խաչատուրյանը, Մակյանը, Մելիքջանյանը, Միքայելյանը, Մխիթարյանը, Չիչոյանը, Քոչարյանը, պարոն Միքայելյանը դեմ է։ Շնորհակալություն, միստը համարում եմ ավարտված, հաջողություն ձեզ։